ամենից սկսվեց վարդավարի օրը։ Պատմություն, որը փրկելու մասին էր, բայց կործանեց։ ATV հեռուստաընկերության նոր հեռուստանովելն անդրադառնում է ցավոտ թեմայի՝ դավաճանությանը։ 30 արծաթ սերիալի ռեժիսորն Արմեն Գևորքյանն է, սցենարիստը Անահիտ Մխիթարյանը։ Նկարահանումները սկսվել են մոտ 1 ամիս առաջ։ Երեխես այնքան մաքուր էր, որ մտածում էր աշխարհն էլ իր նման մաքուրը։ Հեռուստանովելի հերոսուհուն մարմնավորում է Մերի Մովսեսյանը, նա առաջին անգամ է ներկայանում որպես գլխավոր դերակատար։ Ոգևորվածության հետ մեկտեղ նաև պատասխանատվության մեծ զգացում ունի։ Երբ որ ունես լավ պարտներ, ավելի հեշտ է տրվում, որովհետև ես հաստատվել եմ, կարելի ասել, վերջին պահին ու սկարաբլանաբալ իրավիճակ էր ստեղծվել, բայց շնորհիվ իմ կոլեգաների ես ավելի արագ ինտեգրվեցի։ Մերի Մովսեսյանը վստահ է, հեռուստադիտողը կսիրի իր կերպարը։ Սերիալում նրա զուգընկերը Նորայր Եղյանն է։ Արդեն հասցրել է սիրելի նոր դերը։ Հերոսի մասին խոսել չի ուզում, միայն նշում է, որ նախորդ դերերից տարբերվող է։ Շատ հավասարակշռված կերպար է։ Ամենաշատը իրականում հենց կերպարի մեջ էտ է ինձ դուր գալիս, որ ինքը ներքուս շատ ազնիվ մարդ է ու այդ ազնվությունը մի քիչ խանգարում է իրան իրականում ապրել այն իրականության մեջ, որտեղ որ կերպարները անցնում են ինչ-որ փորձությունների մեջ։ 30 արծաթ հեռուստանովելի դերասանական կազմում են Ալեքսանդր Բաբասյանը, Վիկտորիա Սահակյանը, Ելենա Բորիսենկոն, Անահիտ Ղուկասյանը, Հակոբ Տեր-Հակոբյանը եւ այլ հայտնի դերասաններ։ Ճիշտ է։ Մամաս ճիշտ է։ Ստեղծագործական կազմը խոստանում է հետաքրքիր ու արագ զարգացումներ։ Վստահ են, 30 արծաթը կդառնա հեռուստադիտողի սիրելի սերիալներից մեկը։ Այն ATV-ի եթերում կլինի 2 շաբթից 5 շաբթի ուղիղ ժամը 20-ին։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, Այսօր։